Իրեք աղբեր։ Կեղին իրեք աղբեր։ Էն մեկ աղբեր կելի կերթա քաղաք, հուր կսմթի հի տեղ։ Կտիսնա, օր իրեք մարդ գո էտա տեղ։ Մեկ կոր ա, մեկ թոփալ ա, մեկ էլ չփլախ։ Կորն պալթեն պռներ ա ձեռ, մեկի մուրուս թրաշ կեներ։ Թոփալն էլ ջուր կպերա, էն թրաշ էլնողի իրես կթռչա։ Էն չփլախն էլ խրաբա անչախմախ հրացան գո ձեռ։ Մարդուն էն չփլախ կասա. «Տու դո՞ր կերթաս»։ Կասա. «Ես կերթամ իմ կսմթի հի տեղ»։ Կասա. «Ձի էլ տար, խնդքե»։ Կասա. «Էգ է տանիմ, ի՞նչ, տու չփլախ, քու թվանքն էլ խրաբ ա»։ Կասա. «Տու ձի տար, հալբատ ես քե օգուտըմ կինեմ»։ Կասա. «Դե արե, էրթանք»։ Չփլախ կասա. «Ձի երկու հատ ինգեր կա, կպիրեմ խնձի»։ Կասա. «Քու ինգերներ ո՞ն են»։ Կասա. «Մեկեն ա կորն, մեկեն ա թոփալ»։ Կասա. «Թոփլից, կորից ի՞նչ խասկնանք»։ Կասա. «Տու պե, քու ի՞նչ պետքն ա, տու պե, տանինք խնդրած»։ Կասա. «Դե գնա, քու ինգերներ պե, էրթանք»։ Կելին էտա չորս մարդ, կերթան խնդրած։ Շատ ու քիչ կերթան, էն կորն լա պստրակըմ կտեսի։ Չփլախն էլ կառի հուր անչախմախ հրացան կնգի դիրք։ Էն թոփալն էլ կվազա, կպռնա սաղ-սաղ։ Չփլախ կառի լա պստրակ կտնա ուր ծոց։ Կերթան իրեք խրաբա կեղ։ Կնգին կան կգան։ Կեղի մեջ իրեք պառավ կկնդին։ Էն երկու պառավ մեռուկ են, էն մեկն էլ համա ինգերա խնձխոգուն։ Կպիրեն, էդ պառավ կտփեն, խոկի կգա, կժրի։ Կասա. «Ի՞նչ կուզեք զենե, հուր կտփեք»։ Կասա. «Էլի պուտուկ մա պղինձ մա կնդի, պե մե լա պստրակ եփենք»։ Կելնի, պղինձըմ կկնդնի պերա, պղնձին ոռ չկա։ Ծակ։ Կպիրեն, կտնեն վր կրակին, կեփեն, կուտեն։ Էմալ կուտեն, փորներ ուտելուց կպատրի, պերներ չի մանար։ Տիրբել կտիսնան, լա պստրակ կելնի կփախի։ Կնգին հի տեղ, չեն կանա պռնե։ Էն մարդն կասա. «Օգուտ չեն էրեսա ինգերներ, տառնամ էրթամ»։ Էտա թոփալ, կորն, չփլախ կերթան կեղըմ, մեկ կեղի նախրուրդ, մեկ էլ խովիվ, մեկ էլ հորթարած։ Էտուանց հաղեր աշուն կժողվեն, կեղի դկում պեռ։ Կթոնեն, կերթան ուրիշ կեղմ էլ։ Էտա մարդն կթոնի, կերթա, կտեսի տաշտի մեջ մեկ խալի որըմ, ճոճ սանդուխըմ շլկած վար կենա։ Կխարցնա, կասա. «Խալի որ, էտա ի՞նչ սանդուխ ա շալկեր ես»։ Կասա. «Ճամխորդ, մը խարցնա, անցի կենա, քու ի՞նչ կորցն ա»։ Կասա. «Չէ, ես կխնդրեմ, ձի ասես։ Տու խալի որ, ընչի ես շալկե էտա ծանդր սանդուխ»։ Կասա. «Վալլա, օր կխարցնես, իմ կնգան աչքն տուսն էր, ես էլ հախու տրիր եմ սանդուխ վեր շալկեր եմ»։ Կասա. «Խալի որ, մեկ էտա սանդուխ տիր կետին, խիենք ինչպես ա քու կնիկ, խուրուտ ա թե կիշ»։ Էն էլ կտնա կետին սանդուխ, կպանան կաչկեն, կտիսնան, կնիկն էլ սիրողն էլ գո սանդուխ վեր։ Մարդն էլ կելի կթոնի կերթա։ Կասա. «Ես դուար երթամ, ամլա հաջլաջո պաներ ձի ռաստ կգան»։ Կելի կթոնի կերթա։ Շատ կերթա, քիչ կերթա, շատ ու քիչ Աստված գիտա, կերթա, մեկ մարդըմ կգա հառեջ։ Կասա. «Դու՞ր կերթաս»։ Կասա. «Կերթամ խնդիմ կսմթին»։ Կասա. Ես էլ եղիմ քե ինգեր, խնդրած իյանք։ Կասա՝ շատ աղեկ կեղի։ Կելին խնդրած կերթան։ Էտա թաժակ ալացողի խետն էլ խաց շատ քիչ կեղի։ Էտ հառաջին ինգերոջ խաց շատ կեղի։ Հառաջ կպիրեն, էնխին մարդու խացեր կուտեն, խնդրած կուտեն, կուտեն, չում կխլսի։ Դու էր կասա՝ բեր քու խացերն էլ ուտենք։ Կասա՝ չէ, ես իմ խացեր չեմ իտար քե։ Կասա՝ նամարտութին մինի, բե ուտենք։ Կասա՝ նամարտ եղիմ, չեղիմ, չեմ իտար։ Մեկ մուղդարմ կերթան, շատ կանոթնա առաջի մարդ։ Կելին էնտեղ կկռվին։ Կպերա, զետա անոթի մարդ կթալա կետին, կտփա էն նամարտ մարդ, զաչկեր խանա, կթալա վր հաղպրին, կթոնա կերթա։ Կմնա մեկ բազրկանըմ կգա։ Կտեսի օր մեկ կոր մարդըմ խփ ճամփին։ Կպիրեն, շաբթիմ խազ կլցին կուշտ օր ուտա ու կթոնեն կերթան։ Մեկ վեց-յոթ օր կմնա էտա կոր մարդ, խացեր կուտա, խացեր կխլսի, երկու եղվնիկ կգան վեր էտա հաղպրին։ Ջուր կխմեն, կտեսին կոր մարդըմ գո էտա տեղ։ Էն մեկ եղվնիկ ասաց. Էսա մարդ շատ աղեկ մարդ մ'եր, մեկ անաստված մարդում ռաստ եկավ, էսա պան էրած կլոխ։ Էն մեկ էլ եղվնիկ կասա. Եթե էն մեր լեզուն խոս կներ, էնոր աչքեր գո էնոր ջեբա։ Մեկ աչք ուր տեղ տներ, ես թե բուռմ տթալեր ըստա, ինիկ թաթխեր մեջ ջրում, զաներ աչքեր կժրեր։ Էտա մարդն էլ քնուկ երազի մեջն կտիսնա էտա եղվնեկներ։ Կլսա էնոնց զրույց։ Մարդն կհիշարնա, ձեռ կտա ուր ջեբ, հուր աչքեր կկնդի, կտնա հուր աչքերուն։ Ձեռ կտա կշտեր, թե բուռմ էլ կկնդի, կզանի ջրում մեջ, կտա աչքեր, աչքեր կժրի։ Կելի կտա ճամբախ կերթա։ Շատ կերթա, քիչ կերթա, կեա սարը։ Մութն կտա վերեն, հիրիկուն կմնա էտա սար։ Մեկ ծառի տակ կնստի, կտիսնա հիրիկուն մութն կտա, արջ աղվեսեմ կգան։ Էտա մարդն էլ կելնի ծառ վեր հախու։ Աղվես ու արջ կգան, կնստին ծառի տակ։ Աղվես կասա. Արջ աղբեր, էսա դարբար բամ չես պախեր, էլնես պիրես ուտինք։ Արջ կասա. Վալլա, զատմ պախեր եմ։ Թմնա գիշեր էրթամ պերեմ։ Աղվես կասա. Դե վար ընկա էսա դարբար։ Մութն տվերա, իլի կնա պե ուտենք։ Արջն էլ կելի, կերթա մեկ քարիմ տակ, ջանդակ մանդակ կա, կպերա ուտին։ Աղվես կասա. Արջ աղբեր, դու փարա պան իսկի չես պախեր։ Արջ կասա. Վալլա, էն ծառի տակ պուտուկը մոսկի խորեր է։ Աղվես կասա. Շատ աղեկ, թմնա, որ օր օրնեղութեն ընգինք, տանենք, մեկ կերակուլ առինք։ Էն մարդն էլ ծառը վեր ականջ կենա։ Կմնա ջուր խլիսուն։ Աղվես ու արջ կթոնեն կերթան։ Էտա մարդն կեճի տակ ծառեն, ծառի տակ կփորա, ծառի ըսփարեն ուր խետի խետ կտառնա, կգա։ Կգա էն նամարտ մարդ, օր ուր աչքեր խանած էր, հուր հռաստ կգա։ Կխարցնա. Էտի ի՞նչ ա քու շլակ, դու էլման պրծար եկար։ Կասա. Փարա ա։ Հուստ կպերես։ Էնա սարեն։ Ինչըխ եղավ, ինչըխ չեղավ։ Կպատմա, թե ես գիշեր քնա ծառի վերեն, արջ ու աղվես եկան, զի շանց տվին։ Էն մարդն էլ կելի կերթա։ Կասա. Տերթամ բոլքո ձիելին պես պամ ռաստ կա։ Կերթա սար, մութ կտա, կելի էնտեղ մսաֆր։ Կտեսի օր թե ծառի տակ փորուկա, էն էլ կելի ծառի վեր։ Կը մնայ, աղվէս ու արջը իրիկուն կը գան։ Աղվէս արջուն կասայ. «Իլի քու փարէն պան աչկայ»։ Արջը կելի կերթայ կաչկայ, կը տեսի օր փարէն պաներ տարած։ Կը տառնայ կը գայ, աղվսուն կասայ. «Ես յերեկ ինչ ըրի խնքէ չեղաւ։ Ես ասի թը մնա գիշեր խալի եղի, նուար երթամ պերիմ։ Դու համան զի ճամխեցիր, մարդ ա եղեր իս ադարբար, մեր ձեն լսեր, մեր փարէն տարեր ա»։ Աղվէս կասայ. «Թը ծառ վիրն ա եղած, չըմ գիտի, թը չէ գետին մարդ չկեր»։ Արջն էլ կասայ. «Խեմ երթամ աչկեմ»։ Կելի, ծառ կաչկայ, կը տեսի օր թը մարդըմ ծառ վեր։ Կը կանչայ կասայ. «Աղվէս աղպեր, արի, մեր փարի տարող ելեր ա ծառ վեր»։ Կելին երկսով կը պերեն տակ, կը ճղճղեն, կուտեն։ Էն մէկ էլ մարդ կնաց ուր տուն։ Ուր աղպեր կը խարցնեն. «Դու էտա փարէն հուս պերեր, դուար կացիր, դուար եկար»։ Կը պատմայ ուր գլխու կալած։ Էն միջնեկ աղպեր կասայ. «Վալլա, ես էլ տերթամ, բալքօ Աստված զի կսմաթըմ խասուցայ»։ Պստիկ աղպեր կասայ. «Ջանըմ, արի մերթար։ Կը խես մեր ջոջ աղբոր գլուխ ինչեր ա եկած։ Մերթար խեղճ ես, քու գլուխն էլ էտապես պաներ կը գան»։ Կասայ. «Չէ, ես կերթամ»։ Կը պերայ, ծառի տունկ մ'ել կը պերայ, կը տնկայ բախչի մեջ։ Կասայ. «Քանի օր էսա տունկ կանաչայ, հիմացեք, օր զի պամ չեղեր, ես աղեկ եմ։ Երբ օր տեսաք առաւ չորնալ, գիտցեք, օր ես կընկիմ նեղութնի մեջ»։ Կասայ ու կը թոնի կերթայ։ Շատ կերթայ, քիչ կերթայ, շատ ու քիչ Աստված գիտայ, մեկ մարդակեր պառաւըմ կը գայ հառիճ։ Պառաւ ասաւ. «Մարդ, դու դուար կերթաս»։ Կասայ. «Կերթամ խնդիմ ապրուստին»։ Կասայ. «Արի երթանք իմ տուն, զի երկու խրեղեն ձի կայ, երկուսն էլ կարմիրբաշ ձիեր, մեկ տամ քե։ Զի աղբուր մ'ել կայ, օր թէ քու ձեռքեր, քու մազեր լվաս, կեղի օսկի»։ Կասայ. «Անեւանի հե՞ր տտաս զիկ»։ Կասայ. «Մեռիմ քե։ Գաս չորս կանթեն պղինձըմ ջուր եմ երցուցե, վերցենք խնդրած, տանենք, զի օգնես իմ գլուխ լվաս, էն մեկ ձին տտամ քե»։ Կասայ. «Աղեկ, երթանք»։ Կելին խնդրած կերթան։ Խալիվորըմ կը գայ հառճեւներ։ Խալիվոր տղին կը խարցնայ. «Դուար կերթաս, տղա»։ Կասայ. «Կերթամ խնդեսա պառվում»։ Կասայ. «Դե արի քե կավիթիմ ինեմ ու կնա»։ Տղեն էլ կը տառնայ խալիվորու մոտ, կասայ. «Պապիկ, ասա քու ասած»։ Կասայ. «Էտա պառաւ քե կը տանի դուար»։ Կասայ. «Պառաւ կասայ, արի օգնա, իմ գլուխ լվանք, քե ձիմ տամ ու քո ձեռքեր, մազեր ինեմ օսկի»։ Կասայ. «Զավակ, էնի քե կը տանի խապա, էն պղինձ ջուր օր երցուցեր ա, քե կը թալա մեջ»։ Կասայ. «Հապա ի՞նչ խենեմ»։ Կասայ. «Էն կախ օր քե կը տանի պղնձի մոտ, քե կասայ՝ արի պղինձ վերու առ, էյանք, դու էլ ասա՝ էտա պղինձ շատ ծանդր ա։ Էն օր կը թալա երկու կանթ կը վիրուցա, դու երկու ոտք բռնա, շուռ տուր մըջ պղնձին»։ Տղեն կերթայ, պառվուն կը խասի, խնդրած կիան։ Կերթան, պառաւ դուռ կը պանայ մտին տուն։ Տղեն կը տեսի, օր մեկ պղինձըմ թալած վր անգրթին սարսափելի կը եռայ։ Պառաւ տղին կասայ. «Դե արի վիրու պղինձ, տանենք, իմ կլոխ լվանք։ Կասա. «Մամիկ, եսի ծանդր ա, տու էլ զի օգնա, երկու կանթ ես բռնիմ, երկու տու, առինք կեանք»։ Մամիկն էլ կերթա, պղնձի երկու կանթեր կբռնա, կկզի օր վիրուցա, տղեն հետուց երկու ոտն էլ կբռնա, շուռ կտա մըջ պղնձին։ Մամիկ կխաշի մըջ պղնձին։ Տղեն էլ կելի կերթա տուն։ Երկու ծի կապուկ ա ընտեղ։ Նա կգնվեն, նա կծախվեն։ Հեմեն մեկ կաժին 1000 ոսկի։ Գնաց փնտրեց, ասաց. «Խի բամ կե ոսկի հաղպուր դու արա»։ Գնաց, կան եկավ, հաղպուրըմ կնդավ ինոր պակի մեջ, ձեռքեր ու մազեր լվաց, եղան ոսկի։ Եկավ, ըս ձիմ էլ խեցավ ու էտուր ճամբաղ գնաց։ Շատ գնաց, քիչ գնաց, շատ ու քիչ Աստված գիտա, մութն էտու վերեն։ Գնաց թագավրու բախչի մեջ, ծին կապեց վեր հաղպրին, ինքն էլ պառկավ քնավ։ Խլիսուն էլ թագավրու բախչապաններ էլան տուս, տեսան օր մեկ խրեղեն ծիմ կապուկ էտա տեղ։ Հաղպրի վրեն էլ մեկ խրեղեն տղեմ քնուկ, ձեռքեր ոսկի, մազեր ոսկի։ Խանին տղին վեր, խարցնեցին. «Տու ի՞նչ տղա ես, ի՞նչ տղա չես»։ Ասաց. «Ես ճամխորդ մարդ մեմ, իկերեմ խնդիմ ապրուստին կան կգամ»։ Էտանքն էլ կասեն. «Ըստեղ թագավարի բախչեն ա, հերես քու ծին կապեր հինե»։ Կասա. «Ես կարիպ մարդ եմ, չգիտցա»։ Կբռնեն, կառին կերթան։ Կառին կերթան թագավարի տուն։ Թագավարին կասեն. «Էսպես մարդ մենք բռներ բերեր, եկեր էր ծին կապեր էր քու բախչեն»։ Թագավար կասա. «Մը բռնեք, օրոտար մարդ ա, չգիտցեր, ի՞նչ ինենք»։ Թագավարի տան մախլուխներ կգան, թամաշա էտա տղին։ Թագավարի աղջկա աչք կընգի տղին։ Թագավարն էլ կպիրա, կպսակա վեր ուր աղջկեն։ 5-6 օր խաղ խախտում կինեն։ Կելնի տում էլ կտա, ուր փեսեն ու աղջիկ կնստին մեջ, քանիմ խատ ինգեր էլ կտա էտուար, էն տղեն էլ հար կերթան էճիր։ Աղջիկ տղի ինգերներուն կասա, թե օր կերթաք, չլնի երթաք ծախ թիվու ճամխով։ Էն ճամբախ մժում ուրանի սարն ա, որ ուր կացեր ա, չեկեր։ Կասին շատ աղեկ։ Էնոնք էլ կելին, կերթան։ Կերթան ճամբախ, ճամբախ կլնի երկու։ Ինգերներ կասին. «Էտա ծախ թիվու ճամխով մերթար, քելի, նա աջ ճամխով երթանք»։ Էն էլ կասա. «Չէ, ես էն ճամխով տերթամ»։ Ինգերներ ինչ կենին, չեղիր խետ։ Կերթա։ Ինգերներն էլ կնգին հետև կիան։ Կերթան, մեկ սար մենոնց հառեջ կնգի, կտան սար վեր։ Կենա բուք ու անձրև, կտա վիրենքներ։ Ինգերներ չեն կանա դիմանար։ Էնի կերթա։ Կերթա սարի գլուխ, մեկ խազալըմ հարճվեն կփախի։ Էն էլ կլարա խազալի հետև, խազալ կերթա, զինք կթալա մեկ շենլկի մեջ։ Էն մարդն էլ կերթա, կմտի շենլկի մեջ, կտեսնա, արաբըմ կելնի հառեջ։ Արաբ կասա. «Հեր կլարիս իմ խազալի հետև»։ Կասա. «Է, խազալ էր, իմ հարճվեն փախավ, ես էլ լարեցի հետև»։ Այդտեղ կկռվին վեր խազալին։ Կասա. «Արաբ, շատ աղեկ օր տու կկռվիս։ Տանինք էսա խազալ տաշտի մեջ թոնինք, քանի մեր աչքը կտրա թերթա։ Նայրս տուս ծիան կխեցինք, կընգինք հետև, որ օր կնաց բռնեց, թխեղի էնոր»։ Արաբ կասա. «Շատ աղեկ, ես կընդունեմ էտա պան»։ Խազալ կտանեն թոնին տաշտի մեջ։ Քանի էնոնց աչքը կկտրա, խազալ կերթա։ Էնուանք էլ ծիանք կխեցին կլարին խազալու հիտիվ։ Էդ մարդ կնցի կերթա պռնա, հուր ծին աղեկ ծիա։ Կդառնա պերա արաբի մոտ։ Արաբ էնի էլման կկռվին վր խազալի։ Կասա. «Արաբ, դու ի՞նչ կուզես։ Թողիր փախավ, ես կացի պռնեցի։ Էլ ի՞նչ կուզես»։ Արաբ կասա. «Արի ես դու թուղթ խաղանք։ Եթե դու զի տարար, խազալ քունա։ Առ տար։ Թի ես քե տարա, քե կպռնեմ, կախեմ իմ պատեն»։ Կնստին թուղթ կխաղան։ Արաբ մարդուն կտանի։ Դե, կասա, էլի քե կտանիմ իմ տուն։ Դու պռնավոր ես, ես քե տկախեմ իմ պատեն։ Արաբն ըս մարդ կպերա, կախա էնու պատեն, վրքին թու պերնի։ Էդ ար մեկ էլ ախպերն էլ ծառոր տնգերա, կտեսնի ծառ առավ չորնան։ Կիշկա ծառ կասա. «Վալլա, իմ ախպեր նեղութենա ինգե, դուց էնա ծառ չորցավ»։ Տղեն էլ կելի տա ճամբախ էրթա, կասա. «Էրթամ իմ ախպոր հավար»։ Կերթա, մեկ խալիվորըմ կգա հառեջ։ Խալիվոր կասա. «Կտրիճ տղա, դու ըրտ իրթաս։ Վալլա, քու ախպերն էլ եկավ էսա ճամխով կնաց»։ Կասա. «Հապա դու իմ ախպեր կճանչնա՞ս»։ Կասա. «Խա»։ Կասա. «Որ իմ ախպեր կճանչնաս, դորվե կնաց»։ Կասա. «Վալլա, քու ախպեր մեկ պառավըմ խաբեց, տարավ»։ Կասա. «Է, էն պառավ դու սգիտի դուր տարավ, դուր չտարավ»։ Կասա. «Վալլա, պառվուտուն գիտի, գո էնա սարի հիտև»։ Կասա. «Հապա չգիտցար, ի՞նչ հապով կտաներ իմ ախպեր»։ Կասա. «Քու ախպեր կխաբեր, տաներ էնտեղ վնասեր։ Ես քու ախպոր պատվիրեր եմ, թե իմ խաբար էրեր, պրծեր»։ Կասա. «Հապա դու սգիտի, ի՞նչ տեներ իմ ախպոր կլոխ»։ Կասա. «Պղինձըմ ջուր էր երցուցեր, տխաբեր, քու ախպեր թալեր մըջ ջրուն»։ Տղեն էլ կտա ճամբախ կերթա, կերթա սար կնցի, տաշտի մեջ մեկ տում կտեսնա, կասա. «Էղի չեղի, էս ինա պառվուտուն»։ Կերթա տան մեջ կտեսի, օր պառավ թալու կա մըջ պղնձին։ Կասա. «Վալլա, էսա տեղեն էլ իմ ախպեր ազատվի արա։ Խինդո արա էն նեղութեն ընգեր»։ Էն տղեն էլ կելի կան կգա, կարմիր ծիմ կկնդի։ Հախպուրմ էլ պակի մեջ կտիսնա, հուր ձեռքեր կլոխ կլվա, կեղի օսկի։ Կելի ծին կխեցի ու կերթա։ Կասա. «Ծին օր կա մրազա։ Ձեռք կլոխ տթոնիմ, դու ար տանի էնտեղ տեճիմ»։ Ծին էլ կերթա, էտա բախչի մեջ, որտեղ էնոր ախպեր կաներ էր։ Ծիուց կեճի, կպառկի էնտեղ, կքնի չուր խլիսուն։ Խլիսուն բախչապաններ կերթան, կտեսին, օր ծիմ ու տղեմ էրկուսն էլ հառաչի ծիու նմուշ։ Կասին. «Վալլա, մերթագավ ռուփեսեն օր կացեր էր նեճիր սարվեր, գո եկեր ա»։ Շոտ էն մեկ կվազա մը թագավորի աղջիկ, կասա. «Քու մարդ եկեր ա»։ Էն մեկ էլ ընկերներ ըս տղեն կխանեն վեր քնուց, կասեն. «Դու դուր էր կացեր, մժում ուրանի սարից ինչ խես պրծեր եկեր»։ Էն էլ կհիմանա, թե հառաջ հուր ախպերն ա եկել ըստեղ, հուր ախպոր կլոխ ա եկեր, կասա. «Գո, ես էլ պրծա եկա»։ Հապա քելի երթանք, թագավորի աղջիկ շատ կասաֆատ կեներ։ Կառին տղեն կերթան թագավորի տուն։ Կգան հառեջ, կխնդանան, կասեն. «Դու կացիր մժում ուրանի սար, ինչ ըխպրծար եկար»։ Կասա. «Գո, ես էլ պրծա եկա»։ Կտանին, հիրիկուն աղջիկ ու էնի, կգան ուրինց տուն վեր կնստին։ Աղջիկն էլ կխարցնա. «Դու կացեր էսա 10 օր, ինչ ըխպրծար եկար»։ Կասա՝ «Գո, ես պրծա եկա»։ Տեղ կեցկին կպառկին։ Տղեն թուրք կքաշա, կտնա մեջ երկուս։ Աղջիկ կասա. «Ջանըմ, հերամ տլակին ես։ Ես քե առա, տու 10 օր չմնացիր իմ մոտ, թողիր կացիր, մկայլ եկիր ես ամ տլակին ես։ Հուրզի չես ուզեր, ասա քե չեմ ուզեր»։ Կասա. «Չէ, ես ուխտ եմ իրե, չում տիր մել չերթամ են սարնեջիր, չեմ իգա քու մոտ»։ Աղջիկն էլ կասա. «Շատ աղեկ, խլիսուն կենա»։ Խլիսուն աղջիկ կկանչա ինգերներուն, կասա. «Եկեք տարեք սարնեջիր»։ Էլման կերթա։ Տղեներն էլ կգան, կառնին էտա պստիկ աղբերն էլ կերթան։ Կերթան ինգերներ խեճամխին կասեն. «Ընցած օրն էլ դու կացիր մժում ուրանի սար, մենք փախանք մե դուր բռնել։ Հեսօր երթանք, մենք չենք կանար, դու փախին կանք ըլման մե տտաս բռնել»։ Տղեն էլ կասա. «Չէ, էն օր ջուր դուար եկաք, հեսօր էլ ջուր էնտեղ եկեք, դու կանեք ընտեղ ջուր, ես տառնամ կամ»։ Էլան խնդրած կացին։ Կացին մըջ էտա սարերաց։ Ձյուն, անձրև։ Էտուար ինգերներ կանան ընտեղ ու էտի կենաց։ Կենաց սարի գլոխ, մեկ խազալըմ հարճվեն փախավ։ Լարեց խազալի հետև, խազալ զին կեթալ տան մեջ, տեսա, որ արաբըմ տնեն էլավ դուս։ Արաբ ասաց. «Դու ի՞նչ մարդ ես, կլարես իմ խազալի հետև»։ Ասաց. «Ես նեջրվան եմ, իմ հարճվեն փախավ, եսն էլ կլարեմ բռնեմ զի»։ Արաբ ասաց. «Շատ մարդ է թա խազալի հետև լարե, ամա չտարեր»։ Ասաց. «Չէ, ես տտանեմ»։ Արաբ ու էտա տղեն կռվան։ Տղեն ասաց. «Արաբ, ինչ կուզես, արե էսա խազալ թոնենք մըջ էսա տաշտին, քանի որ մեր աչք կտեսնա, կփախի, էրթա, ու ես դու ծիանք խեցինք լորենք հետև։ Որ բռնեց, առի էնոր»։ Խազալ թողին մըջ տաշտին, գնաց, ծիանք խեցան ընգան հետև։ Շատ կացին, քիչ կացին, պստիկ աղբեր գնաց, խազալ բռնեց։ Գինա արաբ ու էնի կռվան։ Արաբ ասաց. «Ես չեմ ընդուներ, չեմ իտար քե»։ Է, ասաց, հապա արաբ, դու ի՞նչ կուզես։ Ասաց. «Արի ես դու թուղթ խաղանք, որ վերին տարավ, խազալ տանք ինոր»։ Կումար խաղցին, տղեն զարաբ տարավ։ Արաբ գինա չետուր։ Ասաց. «Ի՞նչ կուզես էլ»։ Ասաց. «Գուլաշ մել առինք ես դու»։ Արաբ ասաց. «Գուլաշ մառինք, օրտուզի տրիր կետին, ինչ կուզես իրա։ Օր ես քե տանեմ, քե տանեմ կախեմ էնա պատին»։ Գուլաշ առան, զարաբ էտիր կետին։ Թուր քաշեց, օր վիզք տկտրեր, արաբ էղավ աղջիկ, ծծվեր էխան տուս։ Տղեն էլ չեզար, էլան վեր։ Ասաց. «Հապա ի՞նչ խենեմ, դորիս խազալ կտա՞ս զի»։ Ասաց. «Կտամ, ինչ կուզես էլ կտամ»։ Խազալն էլ իտուր տղին, տղին էլ էլավ կնիկ։ Տղեն ասաց. «Զի աղբեր մե կերա, չես տեսեր, չէ՞ կերա քու մոտ»։ Ասաց. «Վալլա, քու պես տղե մեկավ, գո բռներեմ կախերեմ պատեն»։ Ասաց. «Դե վազի առ արի, քանի չմեռեր»։ Արաբ գնաց, առավ էկավ։ Էրկու աղբեր ճանչցան հիրարու։ Էլան էրկուսն էլ ծիանք խեցան, էրկուսի ծիանք մեկ նմուշ, էրկուսն էլ օսկի ձեռք, օսկի մազ։ Առավ զարաբն էլ, ըզխազալն էլ առան էկան։ Էկան ուրենց ընկերներու մոտ, ընկերներ հախու չեն գղշցեր էյան տուն, գո կանած են սարի հարջև։ Ընկերներ տեսան, օր էրկու կարմիր ծիավոր, էրկուսն էլ մեկ նմուշ, աղջիկ մել խետքեր առած էկան։ Էկան խնդրած, էկան թագավարի տուն։ Թագաւորի աղջիկ փանջարէն վեր տեսաւ, իրիկ եկաւ։ Մեկ էլ էնուպես գող հետ։ Բերին, նստուցին, հմեն եկան, տեսան, զարմացան։ Չեն գիտի ուրենց փեսեն վար մեկն ա։ Յիրիկուն էտա երկու ախպեր, թագաւորի աղջիկ ու էտա արաբ աղջիկ, կացին տանը վեր։ Խազարն էլ էփեցին, կերան։ Քնան ջուր խլիսուն։ Խլիսուն էտա արաբ աղջիկ հարցնեց թագաւորի աղջկեն, ասաց. «Թագաւորի աղջիկ, դու քո իրիկ կը ճանչնա՞ս, վար մեկն ա»։ Ասաց. «Չէ, վալլա, ես չեմ ճանչնար»։ Ասաց. «Պատմա քու գլխու կալած։ Հառաջին օր եկաւ, ի՞նչ եղաւ, հետին օր եկաւ, ի՞նչ եղաւ»։ Ասաց. «Հառաջին պսակեցի իմ վրեն, 10 օր մնաց իմ մոտ, 10 օրից ետ գնաց նեճիր։ 10 օր մնաց, չեկաւ։ Ըն մեկ օր էլ բախչապաններ ասին, եկեր ա քու իրիկ, գո բախչեն։ Ես էլ ճամխեցի, բերի իմ մոտ։ Էն էլ թուր քաշեց, էտիր մջսի, մջենի, պառկաւ ջուր խլիսուն։ Ես էլ ասի, էսա 10 օր կայ դու կացեր ես, դորիս եկեր ես, թուր կը տնես մջզի մջքէ։ Թե չես առնի զի ասա»։ Էն էլ ասաց. «Ես ուխտ եմ իրե, էլման տերթամ նեճիր»։ Էլավ, էթող գնաց։ Ընտեղ էնու ախպեր իմացաւ, թե ուր ախպեր չգացեր հուր կնկան մոտ։ Արաբն էլ ասաց. «Քու իրիկ էնա ա, քու մատնիկն էլ գո մատ, էլի ճանչցի»։ Էն էլավ, մատնիկ տեսաւ, ճանչցաւ։ Երկու ախպեր էլ կացին տուս, մնացին երկու աղջիկներ։ Թագաւորի աղջիկ արաբու աղջկան ասաց. «Հապա էսա ի՞նչ էլան երկու, էնա մեկ էլ հուստ ա»։ Արաբ ասաց. «Էն մեկ էլ էնու ախպերն ա»։ «Հապա էն իմ առածն 10 օր դուր գնաց»։ Արաբ ասաց. «Եկաւ էն ասար նեճիր, իմ խազալ հարջվեն փախեր էր, էպի մեր տուն, ես էլա հառեջ բռնեցին գուլաշ, զնտրի կետին կախեցի պատեն, հուր ախպերն եկաւ, զենի ազատեց, զի էլ առաւ ու եկաւ էն օր»։ Ընտեղ թագաւորի աղջիկ քիչ մտարվաւ։ Ասաց. «Իմ իրիկ կացեր չկարցեր վեր էսա աղջկեն, էն մեկ էլ կացեր զենի ազատեր»։ Թագաւորն էլ հելաւ, էտոնց ամսական կապեց, հարստացան, մարդավարի ապրվան ընտեղ։ Մեկ օր արաբ աղջիկ ասաց էնոր իր կան. «Արի, էսա երկրեն թողնինք էյանք, քու խոր երկիր դուր ա, էյանք էնտեղ»։ Ասաց. «Ի՞նչ հապով երթանք, ստեղ մեր ապրուստ կեղի, հեր երթանք»։ Ասաց. «Հմեն օր թագաւորի աղջիկ մե իրես կտա, կասա իմ խոր սայից կապրվեք»։ Աղեկ ասաց. «Իմ ախպոր ասեմ, կարելի ա էլ էն կախընդ մե երթանք»։ Պստիկ ախպեր ջաջ ախպոր կասա օրը. «Ախպեր, ես տերթամ երկիր։ Թի կգաս, արի երթանք, չես ի գար, ես կերթամ»։ Ասաց. «Ի՞նչ պաքսութեն կա մե, ի՞նչ հապով երթանք»։ Կասա. «Չէ, ես տերթամ, գաս տերթամ, չգաս տերթամ»։ Էն էլ կասա. «Ես քու թարք չեմ ի տար, օր տու երթաս, ես էլ տգամ»։ Նոր յիրիկուն թագաւորի աղջկեն էլ կասա. «Մենք տերթանք երկիր, կգաս արի, չես ի գա, մենք տերթանք»։ Թագաւորի աղջիկն էլ կասա. «Ես թագաւորի աղջիկ եմ, ի՞նչ պիտի կեղ տեղ ապրվենք, քե ի՞նչ պակասութեն կա»։ Կասա. «Չէ, թու պակսութեն չկա մե, իմ ախպեր կերթա, ես էլ տերթամ»։ Թագաւորի աղջիկ կասա. «Թենի առնի ուր կնիկ երթա, ես ու դու չերթանք»։ Կասա. «Ես չեմ կաներ, գաս չգաս, տերթամ»։ Կասա. «Հոր ես գամ, ինչ ասեմ, իմ խոսքով կենես»։ Կասա. ասա խեմ քու ասած ի՞նչ ա»։ Թագավարի աղջիկ կասա. «Հայդե, մենք կացինք քու խոր երկիր։ Հմմեն օր քու աղբոր կնիկ զի իրես տտա, ասա՝ քու իրիկ իկավ, ես բռնեցի, կախեցի պատեն, իմ իրիկ իկավ, զատեց։ Ես թագավորի իմ աղջիկ, էնի բարադի, զի շատ զոր կգա»։ Է, կասա, ես ի՞նչ խենեմ, գո էնպես եղավ։ Կասա. «Ես քե պամ ասեմ, քու աղբոր ասա, թը քու խոսքով երած զի ասա։ Քու աղբոր ասա, էն որ կնիկ թը թոնա, էն որ վար մեկ պիտեր, ոզիրի աղջիկ, սատրազամի աղջիկ, վար մեկ կուզա բերենք, պսակենք վերենոր, առենք խնդրած երթանք»։ Էն էլ գնաց աղբոր ասաց։ Ասաց. «Աղբեր, արի քու կնիկ թող, քե վար մեկ աղջիկ պիտեր, բիրեմ քե»։ Աղբեր ասաց. «Է, ի՞նչ հապով իմ կնիկ թոնեմ, ի՞նչ ա երեր, անևանե հեր թողնեմ»։ Ասաց. «Իմ կնիկ քյուն քյար չեն ինգեր, արի թող, վար մեկ կուզես բիրեմ քե։ Սատրազամի աղջիկ կուզես, ոզիրի աղջիկ կուզես, վար մեկ որ կուզես»։ Կասա. «Իմ կնգան թու կաբիաթմ չկա, իմ կնիկ չեմ թողեր»։ Տղեն կելի կերթա, թագավարի աղջկան կպատմա։ Թագավարի աղջիկն էլ կասա. «Պամ էլ ասեմ, իմ խոսքով երա, թը չի չեմ իկա»։ Կասա. «Ասա, ի՞նչ ա քու պան»։ Կասա. «Քու աղբոր զարը սպանա, ըն կնիկն էլ չխո կմլենք տուս, ու ես տու դորիս մեր քեֆովն ենք»։ Կասա. «Ջանըմ, ես իմ աղբեր ի՞նչը խսպանեմ»։ Կասա. «Երթանք երկիր, համ քե իրես տտան, համ զի, համ քե ամոթա, համ զի»։ Ըստղեն կհամոզա, օրը սպանա զուր աղբեր։ Ու կելին ծիան կխեցին, կտան ճամբաղ կգան։ Մեկ սահաթ մերկու քաղքեն կհեռանան։ Թագավարի աղջիկն էլ մախսուս էն որ ջլեր պաներ թողած ա տուն, կասա ուր իր կան. «Տարցեք, կացեք, բերեք, ճամբախն սպանա, թող արի, ասա՝ մնաց քաղաք»։ Էնուանք էլ կերթան, սպաներ կառնեն, կգան չուր ճամխի կես, թուրմ կզանի աղբոր կլո, զաղբեր կթալա ճամբաղ։ Ծին կքշա, կգա, կխասի կղտերում։ Էտա արաբն էլ փարի ա, կհիմանա, թե ուր իր կան զարկեր, բրինդար թալեր ճամբաղ իկեր։ Կնիկն էլ կտառնա, հուր արաբու կերպարանք կպիրա ուր վերեն, դեգեր կասա. «Դու իմ իրիկ ըրիր բրինդար, թալեցիր ճամբաղ։ Մկած է էրկասիդ էլ օրը սպանեմ, վիր կաբիաթն ա»։ Էն էլ կասա. «Ես քու բախտ քու Աստծուն, ես էրի տու չենես, ես խաբվա թագավրու աղջկեն»։ Կասա. «Դե արի ուխտ երա, էլ թագավրու աղջկե խոսքով չենես։ Ես երթամ քու աղբեր առիմ կամ»։ Էն էլ ուխտ կենա, կասա. «Ուխտ եղի, ես թագավարի աղջկե խոսքով չենեմ»։ Արաբն էլ կտառնա, կերթա վր իր կան, իրիկն գո ինգեր ճամբաղ։ Տեղ կտա, զիրիկ կժրցուցա, իր կան կասա. «Դու հեր մնացիր ստա, քու աղբեր եկավ»։ Կասա. «Վալլա, ես ծիուց ինգա տակ, իմ աղըլ կացեր էր, չեմ գիտեր ինչ էր եղեր զի»։ Էն էլ կառի իրիկ կգա, կխասի տեգեր թագավրու աղջկան։ Արաբ տեգեր կասա. «Էն չգիտեր, թե դու ես զարկեր։ Գիտա, թե ծիուց ա ինգեր տակ։ Դու էլ էն օր մաս էր, օր չեղիք իրարու դուշման»։ Կերթան կեղի հառեջ։ Մեկ էլ ջաջ աղբեր կտեսի, օր երկու կարմիր ծիավոր եկան, երկուցին էլ մեկ նմուշ, երկու կնիկ էլ գոխ հետքեր։ Կեղական էլ կգան հառեջ, չեն ճանչնար, թե վան ա, վան չի։ Կգան կերթան ուրենց խոր տուն։ Աղբերն էլ չգիտեր, թե ո՞ն են։ Էնոնց ձեռքեր մազեր օսկի, չճանչնար։ Էնոնք աղբոր կխարցնեն, թե դու վիր տնին ես, քե աղբեր կեն, չկեն։ Աղբերն էլ կասա. «Վալլա, զի երկու աղբեր կեն, երկուսն էլ կացին չեկան»։ Էնոնք էլ կասեն. «Մենք ենք քու աղբերներ»։ Կպատմեն էնոնց գլխու կալած։ Վերջ, կելին երկսի խաղ-խախտուն էլ կենեն, էնոնք կխասին ուրենց մրազին, դուն էլ քուն։